Parilus սիրելիներ, միացյալ նահանգներու արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա կրոնական ծրագիրը կսկսենք տերունական աղոթքով։ Կլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվներեն, արժանապատի Տեր Կոմիտաս Կահանաթորոսյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր և օրդվո և հոգվույն Սրբո, ամեն։ Սիրելի ավադացյալներ, այսօրվա մեր խորհրդածության նյութը պիտի լինի Պողոս Առաքյալի կողմից Ռոմեացիներին գրված նամակի 6-րդ գլխի 12-ից մինչև 23-րդ համարները։ Պողոս Առաքյալ այսպես է սկսում իր նամակը. Այսուհետև մեղքը թող չթագավորի ձեր մահկանացու մարմինների մեջ, նրանց իր ցանկությանը հնազան տեսնելով։ Պողոս Առաքյալ իր այս խոսքով մեզ զգուշացնում է, որ առիթ չտանք մեղքը տիրապետի մեր մեջ և մեզ դարձնի իր ձեռքի գործիքը։ Մենք հարց տանք մեզ, որ ով է ղեկավարում մեր կյանքը, Աստված թե մեղքը։ Մեր կյանքում ղեկավարության տակ է, ով է մեր Տերը և առաջնորդը։ Մեղք նշանակում է այն բոլոր գործերը, որը կարող է մեր հոգին դժոխքի բաժին դարձնի։ Դա կարող է լինի սպանություն, ստախոսություն, գողություն, հպարտություն, նախանձ, չարախոսություն և ամենից մեծ մեղքը ինքնահավանություն։ Այս բոլոր սկիզբն է մեղքի, որը սպանելու է մեր հոգին և դարձնելու է չարի ձեռքի գործիք։ Մեր ինքնահավանության համար է, որ մեր կյանքի կարիքները միշտ առաջնահերթ են մեր համար։ Այդ կարիքները կարելի է բարի նպատակի համար լինի։ Դա կարող է լինել բարձրագույն ուսում կամ լավ աշխատանք։ Աստված ուզում է, որ մենք միշտ ձգտենք դեպի լավն ու բարին։ Սիրելի ավադացյալներ, երբ մենք մեր կյանքի նպատակին հասնելու համար մոռանում ենք ամեն ինչ և վազում ենք միայն մեր նպատակի հետևից, այն ժամանակ է, որ մենք մեր ուզածը գերադասում ենք այն բանից, որ Աստված է ուզում մեր համար, և այնտեղ է մեղքի սկիզբը։ Նորից մենք մեզ հարց տանք, ով է մեզ ղեկավարում, Աստված թե մեղքը, և եթե մեղք բառը փոխենք ես բառի հետ, և նորից հարց տանք, և պատասխանը լինի ես, այն ժամանակ նշանակում է, որ ես ոչ թե Աստծո կամքն է, որ կատարում եմ, այլ իմ կամքը։ Ինչպես ենք կարող հասկանանք, որ մեր կատարածը մեր կամքն է, որ կատարում ենք թե Աստծու։ Օրինակ հարց տանք մենք մեզ, որ ես համալսարան եմ գնում բարձրագույն ուսում ստանալու և բժիշկ դառնալու։ Եթե գնում եմ, որ ավարտելուց հետո լավ եկամուտ ու կյանքի լավ պայմաններ ստեղծեմ իմ համար, ուրեմն դու ես քո մարմինի ղեկավարում և ոչ թե Աստված։ Իսկ եթե պատասխանը լինի,
որ Աստծո եւ մարդկության օգնելու համար է այն ժամանակը, որ Աստված է ղեկավարում քեզ։ Մեզանից շատեր այն գաղափարն են, որ ես մեկին չեմ վնասում, իմ աշխատանքն եմ անում, ուրեմն մեղք չեմ գործում։ Երբ մեր գարիկները գերաթասում ենք ամեն ինչից, անգամ Աստծո կամքից, այդ է, որ Աստված չի սիրում եւ այդտեղ է, որ գտնվում է մեղքի արմատը։ Մենք միշտ ամեն ժամ պիտի հարցնենք մեզանից, որ մեր կատարած արդյոք Աստծո կամքով է, թե ոչ։ Երբ մենք որպես քրիստոնյաներ սպանում ենք մեր մեջ մեղքը, այն ժամանակ է, որ Սուրբ Հոգին գալիս եւ բնակվում է մեր մեջ, եւ այն ժամանակ է, որ սկսվում է մեր հոգեոր կյանքը Քրիստոսի շնորհքով լցված։ Սիրելի հավատացյալներ, երբ մենք հերացնում ենք մեզանից մեղքը եւ ընդունում մեր տիրոջը, այն ժամանակ է, որ դառնում ենք իսկական քրիստոնյաներ, եւ այն ժամանակ է, որ մենք ծառայում ենք ոչ թե օրենքին, որ չկարողացավ մարդկությանը փրկի եւ մոտեցնի Աստծուն, այլ դառնում ենք լույսի որդուներ, ծառայելով մեր փրկչին Հիսուս Քրիստոսին։ Չմոռանանք, սիրելիներ, ում որ հնազանդենք, դառնում ենք նրա ծառան, եւ մեր յանքում ում ենք հնազանդվում, Աստծուն թե մեղքին։ Եթե մեղքին, Աստծո ողորմության դռները բաց են մեր դիմաց, վերադառնանք դեպի մեր փրկիչը եւ ապրենք հանգիստ ու խաղաղ կյանք Քրիստոսի սիրով, իսկ եթե արդեն ծառայում ենք Աստծուն բոլոր հոգով ու սրտով, վստահ լինենք, որ որպես լույսի որդիներ պիտի ժառանգենք հավիտենական կյանք, որով օրդնյալ եք այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Գահորդենք լուրեր ասկային առաջնորդարանի գործունեությունեն։ Թեմիս պարեխնամ առաջնորդ բարձրաշնոր դերմուշեղ արկեպիսկոպոս Մարդիրոսյան այսօր պիտի նախակայեմ Մոնտեբելոյի Սուրբ Խաչ Մարդաջարի սուրբադրակին։ Սուրբադրակին ներկա պիտի ելան ասկային Մեսրոբյան վարժարանի 12-րդ գարկի շրջանավարտները, Սուրբ Հաղորդություն պիտի ստանան և պիտի լսեն առաջնորդ սրբազան հոր պատգամը։ Հայաստանի Հանրապետության հիմնադրության 98-րդ դարեթարցը գիրակի 29 մայիս 2016-ին բացատ շուկով նշվեցավ արևմտյան մեր թեմին մեջ։ Թեմիս պարեխնամ առաջնորդ, բարձրաշնոր դերմուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյանի տնօրինությամբ մեր բոլոր եկեղեցիներու մեջ սուրբադարակի բահուն դեղի ունեցավ հանրապետական մաղտանք, իսկ ավարդին հոգեանքիստ կատարվեցավ հայրենիքի պաշտպանության ու հանրապետության գերդումի ջամփուն Սարդարաբադի, Փաշաբարանի, Ղարակիլիսեի եւ Զուգահեռ ճակատամարտներուն, ինչպես նաեւ Արցախի նորօրյա ճակատամարտներուն նահատակված բոլոր հերոսներու հիշատակին։ Առաջնորդ սրբազանը նախակայեց Գլենդելի Սուրբ Աստվածին եկեղեցու Սուրբ Բադարակին, գադարելով նաեւ Երակույն Տրոշի օրհնությունը։ Բադարակիչն էր Թեհրանի հայոց թեմի առաջնորդ, բարձրաշնոր դերսեբու արքեպիսկոպոս Սարգսիսյան, որ հյուրապար մեր թեմը կգտնվի։ Սուրբ Բադարակի ներկային Մեծիդանն Գիրիգո Կաթողիկոսյան միապանության երիցակույն անդամներեն Գերաշնոր Դեր Եփրեմ արքեպիսկոպոս Թավակյան, ասկային կենտրոնական վարչության անդամ Դիարխ Խաժակ Տիկիջյան, շրջանավարտ ասկային վարչության փոխադենաբեդ դոկտոր Դիկրան Բաբիկյան եւ ժողովականության անդամներ։ Եկեղեցու հոգևոր հովիվներեն Արժանապատի Դերվասկեն Ավակահանա Ատմաջյան ողջունեց առաջնորդ սրբազան հոր եւ բադարակիչ սրբազան հոր ներկայությունը ու շնորհավորեց առաջնորդ սրբազանը։ Անցող շաբաթվերջին ասկային առաջնորդները ստումարվեցավ Թեմիս ասկային երեսփոխանական 44-րդ ժողովը, որում ընթացքին արձակվեցան Թեմիս ուզով բազմաթիվ եկեղեցական եւ ասկային հարցեր։ Օրագանքի վրա էր նաեւ առաջնորդ սրբազան հոր ասկային վարչության եւ բնակարան ժողովի ընդունության հարցը։ Ես ժողովս արժևորել է եւ բարձր գնահատել է առաջնորդ սրբազան հոր դայներու վաստակը, աշխատանքը։ 6-րդ անգամվա համար վերընտրեց բարձրաշնորհ դերմուշեղ սրբազան արքեպիսկոպոս Մարդիրոսյանը մեր թեմին որպես առաջնորդ։ Այս հարկին հանուն Սուրբ Աստվածածին, Հայաստանի ծառայողական Սուրբ Եկեղեցու մեր մեծ ընտանիքին կընդդարձենք եւ շնորհավորենք սրբազան հայրը։ Միաժամանակ գաղտնենք Աստվածային Աստված, որ դերը մեր սիրելի սրբազան հոր բարգևեր, կաչարող չեր արել շատովեր, որպես յանիկա երդար ժամանակ ծառայել եկեղեցու եւ մեր ազգի։
Արարողության ընդմեջ են անդրադարձ եղավ ցեղասպանության ու դարակրության պայմաններին իդ Հայաստանի պատմական հողի վրա հանրապետության ստեղծման հրաշքին, ապա Սաղմոսի ու Ավետարանի հատվածներու ընթերցումեն իդ աղոտ բարձրացվեցավ Արաստված, որպեսի օրդնե իրեն ապավինող հայրենիքի ծառայողները։ Ապա ուրախներ շարականի երկեցողությամբ հոմենցմենի սկաուտներն ու արենուշները Հայաստանի ու Արցախի տրոշները թափորով առաջնորդեցին թաս, ուր առաջնորդ սրբազանը սրբազան հայրերու աղոթակցությամբ կատարեց հանրապետական մաղթանք ու տրոշի օրդը։ Արժանավոր Յակոբ Ուքյան, բարավ ներսկեզ ու դորևը ծրբողոքույն,
Առողջության յետ առաջնորդ սրբազանը կողություն եւ փառք տվավ Աստուծո մեր pedagogական հաստատման ու վերականգնումին համար։ Շնորհակալություն հայտնեց վերընդրության արիթով շնորհավորանքի ու բարի մաղթանքի արդարայտության համար։ Սիրելի ավանդացյալներ, հարգ հազար բարի Աստուծո, որ ամսի անկան ևս մեզ բոլորս արժանի հատ, որ Հայաստանի առաջին համարագիտության ամենապատվիրան այս տարեկանցի, որում 28-րդ տարեկանցն է, և նաև մեր Առողջության ավարտին հավատացյալներուն երկակցությամբ հնչեց մեր հայրենիքը։ Բադրակից սրբազան իր կարոզին մեջ շնորհավորեց Սեմիս Պարեխնամ առաջնորդը 6-րդ շրջանի մահամար վերընդրության արիթով ու բարի երդ մաղթեց անոր առաքելության, Տեհրանի թեմի ժողովականության ու ավադացիալներով ողջունները փոխանցեց ներկաներուն, ապա անդրադարձավ Հայաստանի անդրանիկ հանրապետության ստեղծման պայմաններուն։ Հայաստանյանց եկեղեցին իբրև ժողովրդի ոգևոր հասկանալ առաջնորդը, որ դեր դարձրեց ժողովրդի հայրենիքին, այս բարակային Հայաստան աշխարհին, մեզ համար Հայաստան, հայաստանյան եկեղեցի կերակրում սրբություններ են սիրելիները, և այսօր ինչպես միջ առաջ հանրապետական մաղթանք և տեղի ունեցավ, և հատուկ հուսականության մեր պարշաշնոր Մուշեղ Սրբազանը գարտած այն բաժինը ավոտքի, որ հիշեցում էր մեզ մեր Ղարաբաղից կյանքը և այսօրվա վերածնունդ մեր ժողովրդին, գեղեցկական վկայությունն է մեր այս նվիրական սրբազան արժեքներին մեր կյանքի մեջ ունեցած թերակատարությանը։ Հանրապետական մաղթանք և դիգադարի սիրելիներ, նշանակում է, որ մենք աղոթում ենք մեր երկրի և ժողովրդի համար։ Երկիրն ու ժողովուրդը մեկ ամբողջություն է, և այդ ամբողջության բավարարման համար աղոթել նշանակում է նաև նրանով զորանալ։ Ի վերջո աղոթքը հոգևոր գամուրջ է, որ մեզ միացնում է, գաղում է իրար։ Այսօր մայիս 28-ի արևաշով դոնին խորհրդով գալ և նվիրական երակրումի խորհրդով գալ իշեն դարձյալ անմահանում մեր պալաստերը հոգսե իր խոսքը ուղելով երակրում թրոշին, որ գրգին անդամություն պիտի ծատանիս ոգ Հայաստան աշխարհի երկնագամարի ներքև, իբրև կերակրային ժողովրդության նշան, իբրև նաև կերակրային խաղաղության խորհրդանիշ։
Հավարդ Սուրբ Պատարագի դեղի ունեցավ հոգեանքիստ Հայաստանի Հանրապետության Գերդու Միջամբուն, Սարդարաբադի, Փաշաբարանի, Ղարակիլիսեի և զուգահեռ ճակատամարտներուն, ինչպես նաև վերանգախացած մեր հայրենիքի պաշտպանական ճակատումներուն ինգած անցյալի օնորարյա բոլոր հերոսներու հիշատակին։ Նշենք, որ Սեբու Սրբազանը ուրբաթ 27 մայիսի երեկոյան Բրբենքի Մարտիրոսյան երիտասարդական կենտրոնի մեջ հանդիպում ունեցած էր նախկին իրանահայերու հետ։ Քիչ ետ Սեբու Սրբազանը պիտի ելա մեր այսօրվա հայտակին հյուրը հարցազրույցի համար։ Ուսումնական դարևերջը ուրախության և կողնակության առիթ է աշակերտներու, ծնողներու և մեր նոր սերունդի հայեցի գազմավորման նվիրված դաստիարակներուն համար։ Իսկ ամավերջի անտեսները գազմեն մեկ մանրանգարը դարիներու վրա դարված աշխատանքի արդյունքներուն։ Այսօր և հարաճիգա օրերուն դեղի բյունենան ասկային շարկ մվարժարաներու ամավերջի անտեսները, հովանավորությամբ թեմիս պարեխնամարաշնոր ծրպազան հոր։ Այսօր կեսօրի հետ ժամի երկուին դեղի բյունենան վերահյան վարժարանի աշխեն պիլավջյան մանգամուսուրի հանտեսը, իսկ ժամը 4:30-ին նախագրտարանի ամավերջի հանտեսը վարժարանի Աբիդիսյան սրահին մեջ։ Հետ միջորեին դեղի բյունենան նաև Ռոզ և Ալեք Պիլիբոս ասկային վարժարանի ավարդական տասարանի վգայականներու պաշտպան հանտեսը վարժարանի Թաշչյան մարզասրահին մեջ։ 5-7-8 հունիսին նախատեսված է ասկային Վահան և Անուշ Շամլյան վարժարանի նախագրտարանի և միջնակարգի շրջանավարտներու հանտեսները։ Շաբաթ 11 հունիսի հետ միջորեին ժամ 2-ին դեղի բյունենան վերահյան վարժարանի միջնակարգի շրջանավարտներու հանտեսը, իսկ գիրագի 12 հունիսի հետ միջորեին ժամ 3-ին 13-րդ կարգի շրջանավարտից հանտեսը։ Նույն օրը գիրագի 12 հունիսին դեղի բյունենան ասկային Մեսրոբյան վարժարանի պարսակույն կարգի շրջանավարտներու հանտեսը։ Ինչպես հաղորդած էինք, մեր անցյալ գիրագի հայտակրի ընթացքին, նախընթաց օրերուն դեղի ունեցած էին Սրբոց Նահատակած Եկեղեցու Գիրակնորիա դպրոցի, ինչպես նաև ասկային առաջնորդարանի Հովանի Ինդակորձու Քյասպսի գազմագերված հանտեսները, իբադիվ հանրային վարժարանները շրջանավարտ հայ աշակերտներու։ Սրբոց Նահատակած Եկեղեցու Գիրակնորիայի հանտեսը դեղի ունեցավ գիրայի 22 մայիսին Սուրբ Պատարագին ետ Աբիդիսյան սրահին մեջ, հովանավորությամբ և նախակահությամբ առաջնորդ սրբազանին։ Ներգային եկեղեցու հոգևոր հովիվը, Արժանաբադի դերազմիկ ավական Նախաչատուրյան, հոգապարծության անդամներ, շրջանի գազմագերբությանց ու միությանց ներգայացուցիչներ, ծնողներ և բարեկամներ։ Հայաստանի և Գիրակնորիայի քայլերտներեն ետ հանդիսավարը օրիորդ Զաբեր Գիրագոսյան հրավիրեց հոգևոր հովիվը աղոթքով գադարելու հանդեսին բացումը։ Հանդիսավարը վեր առավ Գիրակնորիայի թերն ու կարևորությունը հայմանուգին ու բադանիի կյանքին և քրիստոնեական ու հայեցի դաստիարակության կորզին մեջ։ Սպիրկի դժվարին պայմաններու մեջ ապրող, նույնիսկ ոչ հայկական վարժարան հաջախող մանուկներուն և բադանիներուն, սորվեցուց քրիստոնեական քիներիկներ, իրենք սորվեցան աղոտներ, սաղմոսներ և շարականներ իրենց մայրենի լեզվով հայերենով, ի շնորհիվ խումբ մնդվիրյալ ուսուցիչներու, որոնք հավատքով ու անսակատ նվիրումով լծված են քրիստոնեական հայեցի առողջ դաստիարակության և ծառայության սրբազան առաքելության։ Բարի հրաշտակ, իմ ձեռքդոր հսկե վրաս երբ աճանամ, աչուն գծիր երբ կնանամ, բարի հրաշտակ, իմ բահավան, որ փոցակներ ինձի չի քան, քիշեր Անուշ երազներով, ցերեկները բարի քոծով, ես անցնեմ յաչանի կյանք, ընդունե իմ այս աղաչանք, բարի աշտակ իմ ձեռքդոր։ Հայ երկնավոր, դու ինձի քու անհուն սերդ, ինչպես նաև շրորհքներդ, որ ամենուն բարիք պաշխեմ ու հուգամքդ միշտ կատարեմ։ Բաղանցույն է ընտանիքին ու հոգանցուն մեր բոլորին, քիշեր ցերեկ, անգաղջատի, որ փրկված կյանք տա մեզի։ Տիրոջ վստահ է անոր կամքին հնազանդ է, և անիկա քեզ պիտի բարձրացնեմ, քեզի ջանկություն տալով երկիրը, և պիտի տեսնես ամպարիշները հոնկը վետարված։ Հերու մնա չարիքեն և պարիք ըրե և Հավիդյան պիտի ապրիս,
որով հետև դերը գսիրել իրավունքը և երբեք չի լքել իրեն հավատարիմ մարդիկը։ Աշակերտները պատրաստած էին եղարվեստական հայտակիրմը՝ աղոթքներով, սամոսներով և թատերական պատկերներով։ Երրորդ կարգի աշակերտները ներկայացին Փարիսամարացին արագին վրան հիմնված դրամախոսությունը, իսկ Սպարսակային կարգերի աշակերտները ներկայացին Ծառայության դարվան խորհուրդ արդահայտող թատերական պատկերը, որ արժանացավ ներկայանալու քննադատին։ Հանդիսավարը ԱԲՓ-ում հրավիրեց նորենուհին Դիգին Սետա Քեչեջյանը, որ առաջին հերթին շնորհավորանքի խոսք ուղեց առաջնորդ սրբազանին, ասկային երեսփոխանական ժողովի 44-րդ նստաշրջանի թեմակալ առաջնորդ վերընդրության առիթով։ Շնորհակալություն հայտնեց անոր ներկայության համար ու փոխանցեց բարեմաղթություններ։ Ան նշեց, որ գիրակնորի այս կրթարանը, անսալով նորին սուրբ օծություն դերդերարամ առաջին կաթողիկոսի պատգամին, այս հանդեսը նվիրած է Ծառայության դարվան։ Ան նաև շնորհակալության խոսք ուղեց դպրոցի ծառայողներուն ու աջակիցողներուն, ապա հրավիրեց առաջնորդ սրբազանը գադարելու վկայականներով պաշտպանումը։ Դպրոցը այս տարի ուներ երկու շրջանավարտ՝ Վարան Չալկյանն ու Անի Քեշկերյանը։ Առաջնորդ սրբազանը օրհնեց շրջանավարտներն ու աշակերտները, շնորհավորեց ծնողները և ուղեց պատգամը։ Դիրոց ծառայողները պիտի լանհոն ուր դերը գտնեն։ Լսեցինք իմ այս խոսքերը, սիրելիներ, և ես շատ ուրախ եմ, որ այսօր գրցան լրիվ մասնագիցը լալ այս հայդակրին գիրակները վարժարային։ Ինչ լավ է, Երանի ավելի երկար ժամանակով հայդակիրմը լալ, որ մենք շարունակենք վայելել։ Բարձկենք կադար դինգս է թա, ուսուցչական գազ որդյալը լակ։ Հորդյալը լակ։ Երբ որ մեր դեր Իսուս Քրիստոս թափորներ բարձրացավ, այնտեղ աշակերտներու ֆիզիկական աչքերուն դիմաց հանգարդ սիրսկեսները այնքան սպիտակ եղավ և թեմքը արևու նման պայծառացավ, և Արաքյալները լսեցին Աստու վկայությունը, որ ան է իմ սիրելի որդին, որն համները մանոր մտի գրեք։ Պետրոս, Հակոբոս և Հովհաննես Արաքյալները այնտեղ էին, և փափակ մարդ ընցավ, և ասաց Պետրոս, «Դեր, ավելի լավ է, որ այստեղ մնանք, և երեք վրաններ շինենք, մեկը քեզի, մեկը Մոսեսի և մեկը Եղիայի, և արդեն երևցան անունքալ, որովհետև այդ հոգեվիճակը, որ ապրեցան առաքյալները, ոչ մեկ տեղ այդ ապրումը և այդ վկայություն ունեցած էին։ Ես ալ այսօր սիրելիներ, այս փեմը պիտի նմանցնեմ մեր գիրակտորյա վարժարանին, մեր ծառայության թափորներան այս պահում։ Երանի այսպես ընդանք մենք միշտ, և այս խաղալ և երանական հոգեկան բավարարության վիճակը ապրեց։ Սիրելի ծնողներ, օրդյալը լակ, որ դուք ձեր զավակներուն կայլերը կարաչնորդեք, գիրակտորյա վարժարան, ինչպես մեր վարժարանները, օրդյալնակ մեծ ծնողներ, որ օրինակ եղած եք ձեր զավակներուն, որ հոգևոր դաստիարակությամբ մեր նոր սերունդի ծակուկները իրենք գրթվին, որովհետև մենք շատ լավ գիտենք, որ երբ գրթենք մանուկը շատ փոքր տարիք է, անոնք և որ մեծնան ուղի ճանապարհի մեջ կմնա։ Չեն ուղդովիս։ Ես կշտորավորեմ մեր շրջանավարտ աշակերտները, կշտորավորեմ մեր
աշակերտությունը բարձրագույն գսեն դրորենտյան ուշագազմին դեր հայր հոգաբարձություն երեսփոխաններ նվիրյալներ եւ քաղաքի մարմիններ շնորհակալ ենք եւ ուրախ ծեր զորակցության որովհետեւ այս է ճշմարիտ ծառայությունը եւ այս ծառայությունն է որ մեր յանքի նմատակի դարձնենք օրդյանը լակ շնորհավորություն է բոլորիս Շաբթի 26 մայիսին Քեսփսի երկրորդ հանդեսը կազմակերպած էր Գլենդերի շրջանի հանրային վարժարանների շրջանավարտ հայ աշակերտներուի պատիվ։ Առաջնորդ սրբազան ներգաղավ հանդեսին եւ ուղեց իր շնորհավորանքի օրհնության խոսքը։ Առաջնորդ սրբազան Հորգն Գերանար արժանապատի դերվասկան ավականա Ատմաջան։ Հետևինք հանդեսեն քաղված բաժիններով։ Սիրելի աշակերտներ, ինձ համար այսօր հոգեկան մեծ ուրախություն է, որ այստեղ վայելեմ ծեր հաջողությունները եւ իմ սիրտս հպարտությամբ լեցվի իդես մեր բարմանուիներուն երիտասարդ-երիտասարդուիներուն արդեն պիտի ասեմ հաջողությունները որուն համար վստահ եղեք ծեր դնորենները ծեր ուսուցիչները ծեր պատասխանատուները մենք բոլորս եւ հատկապես ծեր դնորենները ուրախ են ձեզմով եւ հպարտ օրդնյալակ սիրելի աշակերտներ Աչքերնի քրիստոսներ, վարսկեն կդար քաստիարակներ եւ բոլոր պատասխանատուներ։ Իմ քնահատանքս եւ օրհնությունս բոլոր նվիրյալներուն, ծեր քաստիարակներուն, պատասխանատուներուն եւ հատուկ շնորհակալություն եւ քնահատանք քեսփսի մեր բոլոր նվիրյալներուն։ Օրդնյալը լակ, բարի վայելում, enjoy this program. God bless you all. Thank you. Փասադինայի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվն ու հոգաբարձությունը եւս 5 տարիներու նման բարի ավանդությունը ու գբադվեն շրջանի հանրային վարժարանների շրջանավարտ հայ աշակերտներ։ Այս տարվան հյուրընկալությունը դեղի ունեցավ չորեքշաբթի 25 մայիսին Հովանավորության բարաշնորհ սրբազանին, որ ներկա եղավ հանդիսության եւ փոխանցեց իր շնորհավորանքի օրհնության խոսքը։ Ներկա էր նաեւ ասկային վարչության անդամներեն Դիգին Թերես Կեմանջյան։ Հետևինք հանդեսեն կահված բաժիններով։ Սիրելի հարազատներ, ամեն բանի առաջ ես փառք կուտամ Աստուծո, որ ավասիկ անգամ եւս եւ այս անգամ 27-րդ անգամը լալով մենք հավաքված ենք Պասադինայի Սուրբ Սարգիս Հայաստանի այս առաքելական եկեղեցու գազմագերբությամբ այս ծառայներս պատվելու համար այս քաղաքի մեր շրջանավարտ աշակերտները եւ իրենց ասելու Օրդնյալը լավ սիրելի աշակերտներ, հաջողություն ցերաբակայի բոլոր ծրագիրներուն եւ Աստված միշտ ցեզի հետ լա։ Նաեւ շնորհավորելու ծեր ծնողները, ծեր ուսուցիչները եւ ծեր բոլոր հարազատները։ Եվ այս բարեմաղթություններու մեջ վստահ եմ ինձի ցայնագիցեն մեր հոգեոր եղբայրները, որոնք ներկա են այսօր, ինչպես նաեւ Սուրբ Սարգիս Հայաստանյաց առաքելական եկեղեցու մեծ ընտանիքը։ Պասադինայի քաղուտը, որ այնքան քուրքուրանքով եւ հոգածությամբ մտահոգ է մեր նոր սերունդով եւ միշտ հպարտությամբ գետեւի մեր աշակերտներուն հաջողությամբ։ Օրդնյալակ աշակերտներ, աչքերիդ լույս ծնողներ, վարսկերիդ կդար Սուրբ Սարգիս Հայաստանյաց առաքելական եկեղեցու մեծ ընտանիք։ Սիրելի աշակերտներ, հիմա որ դուք այնպիսի տարիքի մնեք եւ երկրորդական վարժարանի շրջանավարտներ, վստահ եմ գհավադամ եւ գմախտեմ, որ ավելի պատասխանատու քիդակցությամբ ցերաբակայի քայլերը պիտի առաջնորդեք։ Ըսկուշ եղեք եւ ուշադիր պիտի լակ եւ հերու պիտի մնաք այն բոլոր բաներեն, որոնք նախ եւ առաջ վնաս կհասցնեն ձեզի, ձեր նկարագրին
ձեր առողջության, ձեր փարոյականին եւ ձեր ընկերության, այսինքն ընտանիքին, քաղաքին եւ մեր հավաքական կյանքին։ Ես կմաղթեմ եւ գաղութեմ, որ ինչպիսի հաստիարակություն որ ստացաք ձեր վարժարաններեն, ստացաք ձեր ծնողներեն, միշտ լավ ընդրելով, փարին խորելով, փարին խոսելով եւ փարին կորզելու պատրաստակամությամբ ձեր կյանքը առաջնորդի գաստ։ Հայդակրին վերջին բաժնին մեզիդան ընգիրի գյոգատողյուգասթյան մասին դուրերը անցնել է առաջ, այժմ հարցազրույցով մը բիդի հուրընգալենք Տեհրանի Հայոց թեմի առաջնորդ, բարձրաշնորդ դեր Սեբու արքեպիսկոպոս Սարգսյանը, զրույցը գվարե ասկային առաջնորդ տարանի դիվանաբեդ դիար Սարգիս Մահսերեջյան. Սրբազան, բարի եկածեք Լոս Անջելես, բարի եկածեք մեր հայդակրին. Թուք 17 տարի է իվեր իբրև թեմակալ առաջնորդ գծարայեք Տեհրանի թեմին։ Գրնակ մեզի հագիրջ ծանոթություն տալ Տեհրանի թեմի հայկական կյանքի մասին, եկեղեցիներ, դպրոցներ, միություններ, գազմագերբություններ, ինչ թրվածք ունին այս բոլորը Տեհրանի մեջ։ Նախ ուզում եմ ողջունել ձեզ, պարոն Մահսերեջյան, եւ ողջ կարույցը ազգային մեր առաջնորդ տարանին, և իմ շնորհակալությունը հայտնել այս բադեհարիտին համար։ Բարի եկեք։ Տեհրանի թեմը, ինչպես մեր սփյուռքյան որևէ մեկ թեմ, իր բնականաբար գարույցներ ունի և իր կյանքը կենտրոնացած է ազգային առաջնորդարանի շուրջ, նաև միություններ, որոնք գործեն վերի հովանավորությամբ ազգային առաջնորդարանին և առաջնորդին, բայց ունեն իրենց անգախ գարույցը իրենց բոլոր գործունեության շրջակիցով իրենք անգախ օրեն գործեն։ Ինչ կվերաբերի մեր թեմի գարույցին, բնականաբար մենք ունենք պատգամավորական ժողով, որ այստեղ դուք ազգային ընդհանուր ժողով եք կոչում, երեսփոխանական ժողովներ ուղղություն, և ունենք գործադիր իշխանություն, որտեղ պատգամավորական ժողովը թեմի վերին օրենսդիր մարմինն է։ Օրենսդիր մարմինը ունենում է իր գործադիր իշխանությունը, կրոնական խորհուրդ, թեմական խորհուրդ, և այս երկու գործադիր մարմինները ունենում են իրենցից բխած մարմիններ, որոնք ազգի գործերը առաջ կտանին։ Այսպես թեմական խորհուրդը կնշանակե գրթական խորհուրդ, կնշանակե շինարարական հանձնախումբ, տնտեսական հանձնախումբ, գալվածոց մարմին, դպրոցների վերաբերյալ հարցերը գլուծվի գրթական խորհրդի միջոցով, իսկ կրոնական խորհուրդը ունի իր պատգան մարմինները, ունի քրիստոնեական դաստիարակության խորհուրդ, միջեկեղեցական հարաբերությունների հանձնախումբ և նաև ունի երիտասարդական հանձնախումբ։ Ունի 7 եկեղեցիներ, այդ 7 եկեղեցիները ունին իրենց եկեղեցական խորհուրդները Տեհրանի շրջանի մեջ։ Տեհրանի շրջանի մեջ։ Տեհրանեն դուրս նաև մենք ունենք դժբախտաբար հայատապված շրջաններ, որտեղ ունենք մեր ներկայացուցիչ մարմինները, որոնք կոչվում են եկեղեցադպրոցական հոգապարտություն, և դիրություն են անում դպրոցին, եկեղեցու շենքերին, ուրիշ ոչ մեկ գալվածներուց, գալվածներուն մեր գալվածոց հանձնախումբի միջոցով։ Ունենք նաև, ինչու չէ, մեր եկեղեցական խորհուրդների գործունեությունը կապված ազգային եկեղեցական դոներին, և ուխտակնացություններ, որոնք կազմակերպվին եկեղեցական խորհուրդների կողմից նշանակված հանձնախումբի կողմէ, և բարբերաբար թեմի կենտրոնը կապ կբահէ շրջաններուն հետ։ Այսպես 10 օր առաջ Ղազվինի եկեղեցու ուխտակնացության օրեր, սուպրիպսի մեր անունը այնտեղ գնացինք, և զանազան շրջաններ գերտանք,
այսպես կենտրոն եւ շրջաններ գաբը նաեւ ավելի աշխուժություն կհարաճացնե երկու ասենք հերագա շրջաններու միջեւ։ Բնական է մենք դպրոցներու մեջ ունենք նաեւ ծնողական խորհուրդներ, որոնք պատասխանատու են դպրոցների ներքին կյանքին եւ նաեւ որոշ չափով իրենց բարդականությունն է, որքան հնարավոր է աշակերտներից գումարներ կանցել, գրտաթոշակները կանցել, որպեսզի դպրոցը կարողանա իր գործերը առաջացնել։ Սեղումը դնորենության օժանդակ աշխատանք կգա։ Դնորենության ուսուցչական գազմին եւ pedagogan օրեն նաեւ գրտական նախարարության կողմէ եւ դնորենության կողմէ պաշտոնապէս ճանչված որպես մարմին կգործէ։ Երկրորդ հարցումս սրբազան, պիտի քիչիկ մը գարգինը դարածեմ։ Իրանը կամ պատմական օրեն Բարսկաստանը հայկական ցանկը այդտեղ մենք ունենք 3 թեմեր։ Հագերչ ակնարկությունը այս 3 թեներու պատմականին ստեղծման վիճակին եւ այսօրվան անոնց միջև հարաբերում ակնարկեցի օրինակի համար ուխտակնացություն, արդյոք Տեհրանեն այլ շրջան ուխտակնացություն կամ այդ թեմերեն ծեր շրջանը ուխտակն այդ տեսակի կորզակցության մասին, եթե գրնակ մեզի հագիչ տեղեկություն դա։ Շատ լավ հարցում է Վարուն Սարգսիս, որովհետև նախ ասեմ, Իրանահայ քաղուտը շատ հին քաղուտ է։ Պատմականորեն իր քոյությունը գերտա Քրիստոսի առաջ եւ Քրիստոսի առաջին դարիներուն նաեւ առաջին տարերուն մենք քաղուտ ունեցած ենք։ Պարսկական կամ Իրանյան ընկերության մեջ շաղված քաղուտ եղած է։ Օրինակ եմար գեյշենք շաբու թակավորը մահեն գազադվի իր տրաստամատ մեկ զինվորի զորավարի գողմ է։ Կնշանակի հայությունը գար և մասնագից էր նաև քաղաքական կյանքին, ընկերային կյանքին, մշակութային կյանքին և թարերի ընթացքին այդ կապվածությունը մնաց, բայց թիվը հայության մեջ ընդմեջ ավելցավ, նվազեցավ։ Առաջին զանգվածային բռնակախտը, որտեղի ունեցավ Հայաստանեն դեպի Բարսկաստան 1603-4 թվականներուն Շահ Աբասի գոմեր, որտեղ մեծ թիվով հայեր եկան, 3 ուղություններով տարածվեցան դեպի հարավ, դեպի արևմուտք եւ դեպի գետրոն։ Եվ դեպի հարավ գնացին Իսֆահան, Իսֆահանը եւ նոր ջուղան իրարից անչադող քեդը եղավ սահման եւ այնտեղ նոր քաղաք կառուցին եւ այդ քաղաքը հին իրենց քաղաքին ջուղայի անունով կոչեցին նոր ջուղա։ Բայց ադրբադագանի բարակային ադրբադագանը ավելի հին եղած է եւ մենք ունեցած ենք թեմ 12-րդ հարուն։ Հիմա երկու ուրեմն ամենահինը երևի Թավրիզն է, ապա Կուկա Իսֆահանը, ամենանորը Մանուկը, ես երբեմն եկեցեմ Տեհրանն է։ Բայց բարականերու փերումով Տեհրանը դարձավ ամենամեծ քաղուտը։ Այսօր մայրաքաղաք իրականություն է, որպես մայրաքաղաք կգազմեն նաև առանցքը մեր իրանահայության կյանքին։ Եվ բնական է, իբրև այդպիսին իր գաբը մուստեմերուն հետ եղբայրական գաբ է, որտեղ ի վերջո 3 թեմերն էլ ունին իրենց առանցին կանոնակրությունը, եւ այդ կանոնակրության համաձայն գվարեն իրենց ազգային եկեղեցական կյանքը։ Բայց մեր գաբը եւ հոգեւոր եւ ինչու՞ չէ նաեւ ընկերային կամ ինչպես հիշեցիք ուխտակնացությունների գծով տեղի է ունենում։ Երբեմն մեր երիտասարդները դեպի նոր ջուղա, մեր ժողովրդի մեկ մասը դեպի Փերյայի շրջանը ուխտի են գնում տարին 1-2 անգամ, իսկ մեր դարեկան մեծակույն ուխտակնացությունը տեղի է ունենում Սուրբ Տաթեի Դոնին Արիտով, երբ 3-4000 ժողովուրդ Թեհրանեն, Իսֆահանեն, Թավրիզեն, Ուրմիայեն գերտան եւ այդ ուխտակնացությունը գվայել է pedagogan անմիջական հովանավորությունը, պարզապես ապահովության տեսակետ է։ Բնականաբար եւ այդ ադիգա մեր հայկական հին ավանդություններու բահբանման մեկ երեսն է, այո։ Վերջին հարցում մնաց սրբազան, ուրեմն Թեհրանի թևը, ինչպես մեր բոլոր թեմերը, մասս կգազմեն Մեծիդանն Գիլիկիո Կաթողիկոսության մեծ ընտանիքին։ Եվ եթե գաթողիկոսությունը մարդահրավերներ կթիմակրավե, Թեհրանի թեմն էլ մասնագից է այդ մարդահրավերներուն։ Ինչպիսին է
այս իմաստով կացությունը, ինչ սևով մասնագից կթարնակ կատողի գոսության մարդարը, և հետո աշխարակրական իմաստով դուք Հայաստանի թրացի երգիրեք, ինչ սևով կործակցություն կամ հարաբերություն կա Հայաստանի հետ, կետայդյալ հագիրծ կերբով դանակ վեհապար հայրաբետին։ Այս անցնող 15 տարիներու ընթացքին կամ վեհապարին ընդրության և ոծման թվագանեն ասին վեհապարը 7 անգամ այցելած է Պարսկաստան, Թեհրան և նաև մուս թեմերը։ Այնպես որ այդ հոգեկան գաբը գա ամուր է և նաև մենք որպես ժողովականություն հաջախ մասնակից ենք դառնում ասկային եկեղեցական ժողովներում, որոնք գումարվին կատողիկոսության են ներս։ Բայց նաև մենք կիդագից ենք այն մարդահրավերներին, որոնք կթիմակրավին կատողիկոսության գոմ է և Սպյուրքյան մեր թեմերու գոմ է։ Մարդահրավերը մեզի հայոց լեզվի բահաբանման հարցը։ Մարդահրավերը մեզի մեր եկեղեցիների կանքուն գենտանի բահելը։ Միայն գառույցները չէ, միայն շենքը չէ, այլ ներքին նաև գառույցի եկեղեցիներու, այսինքն ժողովուրդը։ Մեզի համար մարդահրավերը մեր երիտասարդության ներկա վիճակը, ինչպես կարելի է նրանց շաղախել, ներքրավել մեր ասկային եկեղեցական հատկապետության կյանքի մեջ։ Իրանահայությունը երևի Սպյուրքյան մեր իրականության մեջ ամենից բախտավոր քաղուտն է, որ հայրենամերձ քաղուտ է։ Երբեմն ես իմ կարոզներից մեջ ասում եմ, հյուսիսից եկող զեփյուրը Հայաստանապույր է, հայապույր է, և անոր համար մեզ կներշնչե։ Հետևաբար գաբը Հայաստանին հետ գրնամ ասել ամենօրյա գաբ է։ Երևակայեցեք թրիչկային օդանավային հաղորդակցությունը շաբաթը 5-6 թրիչկա և նաև ցամաքի հարաբերությունները։ Հետևաբար մեր ժողովրդին գաբը Հայաստանի հետ նաև շատ բնականորեն ուժեղ է, զորավոր է, բայց այդ երբեք այսպես ասած չաղ օդեր մեր հարաբերությունը եկեղեցական և ասկային տեսակետը։ Պարզան շնորհակալություն, ձեր վարձը գադար, Երանի թե մեր ժամանակը ներեր և գարենանք աստծրույցը ավելի երկար և ընդարձակ բանանել, սակայն դարձյալ շնորհակալություն, բարի եկացեք և բարի եկեցություն։ Այժմ կհաղորդենք մեր ձիդանն Գիրիգիո Կաթողիկոսյան դերեկատվության բաժանմունքեն քաղվածուը։ Շաբաթ 28 մայիս 2016-ի երեկոյան Սուրբ Աստվածազնի վանքի Իրկրասենյակին մեջ նորին Սուրբ Օձություն դեր առամ առաջին վեհապար հայրաբետը ընդունեց Global Christian Forum-ի պատվիրակությունը։ Հանդիպումին ներկա էր Կաթողիկոս Սեռանի միջեկեղեցական հարաբերության սպաժանմունքի վարիչ Կերաբադիվ դեր Հուսիկ Ձայրակույն Վարդապետ Մարդիրոսյան։ Պատվիրակությունը զեկուցեց իր աշխատանքներուն ու ծրագիրներուն մասին և ստացավ վեհապար հայրաբետին տեսակետները։ Երկու շաբթի 30 մայիս 2016-ի առավոտուն վեհապար հայրաբետը Բիքվայայի Սուրբ Աստվածազին վանքի Իրկրասենյակին մեջ ընդունեց այցելությունը Լիբանանի մոտ Հայաստանի Հանրապետության դեսպան Սամվել Մկրտչյանին։ Խորհրդակցության նյութ դարձան ընդհանրապես Հայաստանը սպիրկ գործակցության, Ղարաբաղի աջմուգացության և Լիբանանի ու Հայաստանի դնդեսական գործակցության առնչված խնդիրներն ու աշխատանքներ։ Դեսպանը այցելեց հայ ժողովրդի վերածնունդը խորհրդանշող հուշարձանը և մոդեն ծանոթացավ Սուրբ Աստվածածին վանքի զանազան բաժանմունքներում։ Գիրայի 29 մայիս 2016-ին Անտիլիասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայրդաջարին մեջ Սուրբ Եվանմահ բադարակի ընթացքին Մեծիդանն Գիրիգիո Կաթողիկոսյան Տբրևանքին Զայրանի 11-20 սարգավակական ծերնատուրյան արժանացան և ուխտեցին Զարայել Տիրոջ Սուրբ Սեղանին։ Առողության նախակայեց վեհապար հայրաբետը։ Ներգային միապան հայրեր, Տբրևանքի դեսչությունը, ծնողներ և ըստվար թիվով հավատացյալներ։ Տբրևանքի հսկիչ և խարդավիլակ հոգեշնոր դերկարիքին Վարդապետ Շխրդմյանի առաջնորդությամբ ընձայալները ձնդրատիր բարձրացան Սուրբ Խորան։ Ձեռնատրիչ, գերաշնոր դերմագար եպիսկոպոս Աշկարյան խրադեց և իրենց ստանալիք առաքելության գիտակցության հրավիրեց ձեռնատրյալները։ Աստվածային և երկնավոր շնոր շարագանի երկեցողությամբ
անոնք հրաժարեցան երկրավոր ու աշխարհիկ պարկերեն։ Սրբազան հայրը անդրադարձավ Աստվածաշունչին մեջ Ստեփանոսի նվիրված թրվակին եւ եկեղեցու առաջին մարդիրոսի առաքինություններուն եւ ծերնատրյալները հորդորեց օրինագելու զանոնք։ Առողոտեն են յետք ծերնատրված 11 սարգավակները, ծերնատրող Սրբազանին ուտեբրևանքի դեսչության առաջնորդությամբ ներգայացան Բեհապար հայրաբերին, որ իր հայրական խրատները դվավ եւ քաչալերեց իրենք եկեղեցանը վեր առաքելությանը սկսմնավորության ապա Վահբանի ճաղոտկով օրդնեց ծանոնք։ Գիրագի 29 մայիս 2016-ին Անտիլիասի մայրավանքին մեջ նոնախմբվեցավ Հայաստանի Անդրանիկ Հանրապետության ծննդյան դարետարցն ու Վեհապար Հայրաբերին անվանագոչության տոնը։ Սուրբ եւ անմահ բադարակով հոգեանքստյան առողությամբ եւ ապա վեհարանի մեջ դեղի ունեցած հանդիսությամբ արժանավորապես նշվեցավ Հայաստանի առաջին հանրապետության հրճակման տոնը եւ բանձացվեցավ հիշադակը Սարդարաբադի հերասամարտով անգախություն գերդաց եւ հայրենի հողին իրենց արյան շաղախումով անմահացած կաչամարդիկներուն։ Արամ առաջին կաթողիկոս նախակայաց Սարդարաբադի, Ղարակիլիսեի եւ Փաշաբարանի ճակատամարտերուն ընթացքին զոհված կաչամարդիկներու հոգիներուն նվիրված հոգեանքստյան բաշտոնին։ Եկեղեցական առողության ավարտին Թեբրևանքի աշակերտներեն ու միապան հայրերեն գազմված թափորը վեհարան առաջնորդեց ներկա ժողովուրդը։ Դահլիճին մեջ տեղի ունեցավ գեղարվեստական հայտակիր։ Թեբրևանքի փոխտեսուց հոգեշնոր դեր Բողոս Վարդապետ Թինգչյան օրվան խորհրդին նվիրված ուղերձը ընթերցեց, ընդգծելով, որ «Գյանքը ի սպաս հայրենիքի պաշտպանության և անկախացման նվիրած սերունդը դիբարը դարձավ հաջորդ սերունդներուն»։ Ան նաև նշեց, որ Արամ Մանուկյանի անվանագից և հայ թադի նախանցախնդիր ժառանգորդ Արամ առաջին կաթողիկոսը կմնա անկախության և մայր հայրենիքի պաշտպանության ռահվիրա։ Հայրապետական իր պատգամը փոխանցեց Արամ առաջին կաթողիկոս, ընդգծելով, որ մայիս 28-ը արթնության և վստահության գոչ էր Հայաստանի, Ղարաբաղի ու Սփյուռքի մեր աշխարհիկ և հոգևոր ղեկավարության։ Մայիս 28-ի սերունդը խոր հավատքով, գիտակի ցանցնարությամբ և ամուր վճռականությամբ գրվեցավ ի խնդիր Հայաստանի ու հայ ժողովրդի կերակույն շահերուն և իր արյան թրոշմով գերդեց մեր ժողովրդի ախտանագը։ Այսօր ևս մայիս 28-ի ոգին գսավառնի Ղարաբաղի մեր ժողովրդի վրա ու հատկապես Ղարաբաղի պաշտպանության համար գրվող և նույնիսկ իրենց արյունը թափող մեր հերոս Դողոց Գյանքին մեջ։ Մայիս 28-ան ոգին այսօր մեր վրա բարդավորություն գտնե, որ մեր ժողովրդի զավակները բահենք մեր հայրենիքեն ներս, ի խնդիր մեր ժողովրդի, Հայաստանի ու Ղարաբաղի իրավունքներու պաշտպանության, ավելցնելով, որ նույն ոգիով դոկորված է մեզ Ձիդանն Գիրիգոր կաթողիկոսությունը ու մայիս 28-ի հաղթանակով ու պատգամով շաղախված կշարունակե ծառայել մեր հայրենիքին, մասնակից է մեր ժողովրդի ազգային բանջարության և մեր հայացք ուղղացենք մեր ժողովրդի բայցար ապագային։ Հանդիսության ավարտին նորին սրբությունը օրհնեց ներկաները, որոնք աչաղամփույրով շնորհավորեցին Վեհապար հայրապետը։ Ասկային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը գավարդենք Արագած կրկի հետևյալ ոսկեղեն համարով. Խաղաղասեր լեզուն գենաց ձար է, բայց խորովարար լեզուն սիրտ կգոտրե։ Սիրելիներ, մեր հայդակիրը գավարդենք մաղթելով ցեզի բարիկներով լեցուն շապատնա, Աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։